Ինչո՞վ Փաշինյանը ցանկանում հանդիպել Էրդողանի հետ։ Երևանը չի երկում։ 44 օրապատերազմից հետո Հայաստանի եւ Թուրքիայի իշխանություններն ամենաբարձր մակարդակով ցասել են ավելի հաջողակի խոսել հայ-թուրքական հարաբերությունerum արկա խնդիրների կարկավար մարմնassin։ Երեք Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպերդողանը հայտարարել է, որ Նիկոլ Փաշինյանը վրաստանի վարչապետի միջոցով իրեն հանդիպման առաջարկ արել Էրդողանը իր խոսքум արժա դարձել է ադրբեջանական կողմից։ Շրջանառության մեջ դրված Զանգեզուրյան մի Էրդողանի հայտարարությունից մեկ օր անց Պաշտոնական Երևանը չի հերկել վրաստանի վարչապետի միջոցով Թուրքիայի նախագահին հանդիպման առաջարկը արվել։ Հայաստանի վարչապետի խոսնակը հայտարարել է, որ հայաստանի կառավարությունը պատրաստ է Թուրքիայի մակարդակի երկխոսություն սկսել, եթե արդյունավետ շփումներ սկսվեն Երևանի և Անկարայի միջև։ Երևանը թեև ցանկություն ունի Անկարայի հետ շփումներ սկսել, սակայն Մանե Գևորգյանի պատասխանից բաժ ձեռնում, որ հայաստանը մերժում է Էրդողանի Զանգեզուրի միջանցքի հետ կապ Հայաստանի հետ հարաբերություններ կառավարելու հartsun Թուրքիան որովևէ կառուցողական քայլ չի կատարում։ Գարցում է թուրքագետ Ռուբեն Սաֆրեստյանը։ Էդողանն իր այս հայտարարություններով parzapes ցանկանում է աշխարհին ցույց տալ, որ խաղաղասեր է նշում է թուրքագետը եւ շեշտում Թուրքիան Հայաստանի հետ տնտեսական կապերի ամրապնդման անհրաժեշտություն ունի։ Ըստ Սաֆրեստյանի, թուրքական կողմը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ կապված հատուկ պլաններ ունի։ ԿԳԳ Սարոսարոյանն նշում է, որ Էրդողանի հայտարարության ենթատեքստում ռուս-թուրքական շահերը սпасարկող ցանկություններն են։ Հայաստանի ղեկավարությունը Թուրքիայի հետ հարաբերությունների զարգացման մասին ակնարկել էր դեր Այստարվա Մարտին Նիկոլ Փաշինյանը հայաստանցիներին, որ դորել էր փոխել վերաբերմունքը այդ պետության ուղղությամբ։ Արդեն սեպտեմբերի 8-ին Փաշինյանը հայտարարել էր, որ Պաշտոնական Երևանը Հայաստան-Թուրքիա հարաբերությունները ղեկավարելու հայ-թուրքական երկայթողին և ճանապարհները վերագործարկելու մասին հոսելու համաձայնություն է տæծնում։ Ստամբուլում հրապարակվող ակոստերտի խմբագիր Բագրատես Տուկյանն էլ կարծում է, որ Հայաստանը չպետք է հայ-թուրքական հարաբերություններում ղեկավարման նախաձեռնողը լինի։ ՌԴ-ն է ստիպել հայերդողանի Էրդողանի դիմել վրաստանի միջոցով, որ Չերևա Կրեմլն է սակազմակերպել Սարո Թուրքիան նախագահը նոր հայտարարություն է արել, որը քննարկվում է Հայաստանում նանշելով որ Հայաստանի վարչապետը Վրաստանի վարչապետի միջոցով փոխանցել է հանդիպման առաջարկը։ Մենք հիշում ենք, որ հայ եւ թուրք պաշտոնյաների հայտարություններն արել հարաբերությունները տարբեր ծավալի զարգացած պատրաստականության մասին, ընդհանուր երկնների ղեկավարների մակարդակով Էրդողանի երկverչին հայտարարության մեջ այսպիսի միտքի արտահայտել։ Տարագուսելի է, որ Փաշինյանը մի կողմից հայտարարում է, որ հայկական կողմը չի քննարկում Նախիջևանի միջանցքի հարցը մյուս կողմից ցանկանում է հանդիպել ինքս այդ։ Եթե ցանկանում է թայ Էրդողանի հետ հանդիպել, ապա պետք է արդեն հստակայլեր ձանալվեն։ Պարոն Սարոյան, մենք ինչի Մենք գործ ունենք հետ պատերազմյան հիմնական գործընթացի հետ, որը պայմանավորված է Ռուսաստանի եւ Թուրքիայի հարավային Կովկասի հետ կապված քաղաքականության հետ։ Շարունակությունն է հերթական քայլերն են այն ապակյացումները, որ այդ դերերություններն ունեն կապված այդ գործընթացի հետ, ինչ որ առումով ձգձգվում է դանդաղի ընթանում, բայց ամեն դեպքում այն հունով է ընթանում, որով նրանք պլանավորել են, իսկ դա հերթական քայլն է։ Մենք երբ խոսում ենք հայ-թուրքական հարաբերությունների մասին, առաջին հերթին հասկանում ենք Ադրբեջանի հետ կապված ինչ որ նշվում է, բայց ավելի ճիշտ բացման հետ որ ման միջոցով եւ դա ինչ որ առումով ռուս-թուրքական սահմանը եւ Հայաստանը այդտեղ չի կարող ինքնորոйын որեւե բան ձեռնարկել եւ այնիշ կատարվում է verչին 1.5 տարվա ընթացքում ռուս-թուրքական համաձայնությունների եւ հարաբերությունների սերտացման դաշտում կատարվող գործընթաց է իհարկե ինենց համար սпасելի էր որ այդ գործընթացը մի քիչ ավելի արագացվconstraintStartերով կընթանար այս տարի որոշակի ձգձգումներ կան խրթին հարցեր կան եւ փորձում են ամեն դեպքում ինչ որ դրամաբանության մեջ դրանք ի կատարածել Ձգձգ խումնիչ պատճառովի Հայաստանի դիմադրությունն է միջանցք տալու հարցում, այսինքն ռուսներին եւ թուրքերին թվում է, որ ինչ դեմտան Հայաստանը պետք է ընդունի։ Այո, հենց այդ դրամաբանությունն է գործում պատերազմից ցույց տված, որ իրենք հենց այդպես դի են դիտարկում հարավային Կովկասի գործընթացները, բայց այս տարի որոշակի փոփոխություններ նա են տեղի ունեցել Արևմուտքի հարաբերությունների հետ կապված։ Եվ դա պայմանավորված ամ է ԱՄՆ-ի վարչակազմի փոփոխությամբ եւ Բայդենի վարչակազմի գալով մենք տեսանք ապրիլի 24-ի հետ կապված ցեղասպանության ճանաչման գործընթացը, որն արդեն իսկ որոշակիորեն ռուս-թուրքական մերձածման քաղաքականությանը հարվածող քաղաքական գիծ էր, այն որ գործընթացները դանդաղել են առաջին հեր չորա ԵԱՄՆ-ի ներգրավածությունը Դեսպանի Այցեսյունիքի մարձ եւ այլն եւ ինչ որ առումով Իրանի հետ կապված խնդիրներ կան Իրանն էլ է փորձում դիմադրական ներուժ հաղորդել եւ ողջունված չէ ռուս-թուրքական հարաբերությունների մերձեցմամբ այսինքն կարող ենք ասել որ Հայաստանն անուղղիորեն ստացել է արևմուտքի աջակցությունը Այո, անուղղակիորեն դիվանագիտական քաղաքական աջակցություն մենք գիտենք, որ կա ուղղակի կապ Մակրոնի եւ Պուտինի միջեւ, նաեւ Բայդենի եւ Էրդողանի միջեւ եւ այդ ֆորմատները որոշակիորեն դանդաղեցնում են գործընթացները, եւ Իշա Հայաստանի են գործում փորձում են անուղղակիորեն կոտրել այն համաձայնությունները, որոնք կայացվել են Ստպերում, բայց տեսնում ենք, որ կամաց-կամաց քայքի են կոչվում սվերային համաձայնությունները, ամենից արվում է, որ հիմնական քաղացողները Չերևան։ Ինչու է Վրաստանի վարչապետի միջոցով Նիկոլ Փաշինյանը Փորսում Էրդողանի հետ խոսել, եթե ՌԴ ԱԳՆ հայտարարում է, որ պատերազմից հետո հայ-թուրքական հարաբերությունները պետք է կարգավորվեն եւ իրենք պատրաստ են աջակցություն ցուց տալ։ Ինչու վրաստանի միջոցով դա անել Հայաստանում սա մեկնաբանված որպես դեմարշ ՌԴ-ի անկերի նկատմամբ։ Ոչ մի դեմարշ չկա, հակառակը, սա ռուսական ուղեցըրում կատարվող գործընթաց է։ Ամենաշահագրգիռ կողմերից մեկը Ռուսաստանն է, որպիսի կոմունիկացիոն ճանապարհները բացվում, Շարժապակմար մեջը պահում Հայաստանի հանրապետությունը հիմա էլ հանդգնում է մի chance-ի պահանջյալ Բագրատ Աստուկյանը Էրդողանի հայտարարությունների մասին Հայաստանը չպետք է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման նախաձեռնող լինի Factor.com-ի հետ դրույցում նման դիտարկում արեց Ստամբուլում հրապարակվող Օգոստոսի 13-ի հայերեն Էջերի խմբագիր Բագրատես Տուկյանը անդրադառնալով Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպեր Էրդողանի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հերակապոլեմիկային Շրջափակում իրականացնող երկիրը ինչպես է հանդգնում Միջանցքի մասին խոսել ամբողջ սահմանի երկայնքով Էրդողանը փակել է շրջափակման մեջը բاحում Հայաստանը հիմա էլ հանդգ որոշներով իր քայլերով թող մերձենա ասացնա։ Հիշացնենք, որ ավելի վաղ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպերդողանը հայտարարել էր, որ Վրաստանի վարչապետն իրեն փոխանցել է հանդիպման վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի առաջարկը պատասխանելով հարցին, թե Էրդողանը՝ «Ինչ կարծիքի է արդյոք Փաշինյանը կթույլատրի Ադրբեջանի եւ Նախիջևանի միջեւ միջանցքի բացումը»։ Այս միջադեպը ոցելու կամ չոցելու հարցը քաղաքական հարց է։ Հավանաբար մտորելու տեղիք է տալիս, որ Փաշինյանը մի կողմից ցայացում՝ «մյուս կողմի ցանկանում է հանդիպել ինցի»։ Եթե նա ցանկանում է հանդիպում ունենալ Թայի Պերդողանի հետ, ապա այստեղ կան արդեն հայտնի քայլեր, որոնք պետք է կատարվան։ Մենք փակ չենք բանակցությունների համար կ, բանակցենք, ասել են։ Թուրքիայի նախագահի հայտարություններն արդյադարձել է Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակ Մանե Գևորքյանը։ Այս բ dihadրությամբ Հայաստանի եւ արագայում հայաստանը պատրաստ կլինի նաև բարձր եւ բարձրագույն մակարդակով հանդիպումների ասելեր նա իսկ անդրադառնալով միջանցքի հարցին նշել էր վարչապետ Փաշինյանը բազմիցս հաթահայտել է այդ կապակցությամբ հայաստանը կարևորում է նոեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի հանդիպումներում արձանագրված պայմանավորվածությունների ճշգրիտ իրագործումը կոմունիկացիաների բացումը ծառի կարևոր նշանակություն ունի տարածաշրջանում երկարատև խաղաղություն եւ քաղաքոնյունային հաստատելու տարածաշրջանում ցավալիորեն արկաթաշնամանգի մտնոլորտը հաղթահարել Ելու գործոն որոշ հայտարություններում կոմունիկացիաների վերաբացման թեման վերափոխվում է եւ ստանում դարձաշրջանային մեկուսացման պահպման դրամաբանություն միջածկների մասին խոսակցությունը հենց այդ պիսին է եւ հակասում է դարձաշրջանում խաղաղություն եւ քաղայնություն հաստատելու ճշտամանքի մտնողը հաղթահարելու դրամաբանությունը այն նպատակունի ոչ միայն մեկուսացած պահել դարձաշրջանի պետությունները եւ ժողովուրդներին այլ նաեւ մեկուսացման անշրջելի ծեք տալ բայց կան նաեւ դարձաշրջանային կոմունիկացիաները բացելու այնպեսի տարբերակներ որոնք ընդգծում են դարձաշրջ նման իրական միջոց կարող են դառնալ։ Հայաստանի կառավարությունը հենց նոմա տարբերակի կողմնակիցն է եւ հենց այդ տարբերակներն ակարագրված նոյեմբերի 9-ի Երակով հայտարարության 9-րդ կետում եւ հունվարի 11-ի Երակով հայտարարության մեջ։ Պոլսահայ խմբագիր Բագրատեստուկյանի խոսքով իհարկե Հայաստանը պետք է իր ջանքերը գործի դնի բացահմաններ բոլոր երկրների հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու համար, բայց եթե հակառակ կողմում Պատիպես Լուրեն դրանց կարիքն արդեն բնավ չկա 30-տայ շրջաֆակմանը դիմացել ենք որ ղեկավարներն է ցկտել են Թուրքիայի հետ հարաբերությունները ղարկավորելու Նիկոլ Փաշինյանն այս հարցում միայնակ չէ Հայաստանի պետական քաղաքականությունն է այդպես եղել, միշտ ցանկացել են որ սահմանները բասլինյան, որ քաղաքագերտ կապեր ունենա Թուրքիայի հետ, Թուրքիան է, որ դա մերժել է։ Հիմա էլ է այդպես, ուրեմն Թուրքիան որևէ իրավունք չունի Հայաստանի զမ္ապահանջելու ասածն է։ Ըստ Բագրատեստուկյանի հայկական կողմի ջանքերին՝ ի պատասխան Թուրքիայի կողմից նախապայմաններ առաջ քաշել է 30 տարվա փորձունի նոր բան չկա դիտարկմանը, թե ինչի է կարծում այս անգամ էլ քննարկումները ժամանակի ընթացքում կմարեն, թե հնարավոր է հիմա արդեն Հայաստանը զ լինի, երբ Հայաստանը շրջափակման մեջ է նրան պետք է բարտադրեն որ միջանց գbaşı, չի կարելի։ Այս իրավիճակում նրա խոսքով պետք է Թուրքիայի նկատմամբ ավելի զուսպ լինել, Թուրքիացի որևէ բան պէկ չի ընտրել, մենք որևէ բան Թուրքիացի խնճրելու կարիք չունենք, այստեղ մեծամտություն կա։ Թուրքիայի նախագահ Էրդողանի իրավիճակը այսպես է ներկայացնում։ Գարցես Հայաստանը խնդրողի դիրքում է, երբեք այդպես չի եղել 30 տարի շրջափակման պատճառով վա դիրավիճակում են Կարտախին աշխարի հետ կապը եւ արեվ